խնամված լինելն է։ Չերչինյան Cosmetics։ Բարև իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, Մեդինֆորմի շրջանակում այսօր զրուցելու ենք քրոնիկ եւ շատ տարածված մի հիվանդության մասին, դա բրոնխիալ ասթման է, եւ ես սիրով զրուցելու եմ եկել Իզմիրլյան բժշկական կենտրոնի թոքաբան, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Մարինե Պետրոսյանի հետ։ Բարև բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերս, եւ խոսելու ենք այսօր շատ տարածված այդ խնդրի մասին։ Բրոնխիալ ասթման քրոնիկ հիվանդություն է եւ այն հիվանդություն հազվադեպ հիվանդություններից մեկն է, որը սկսվում է մանուկ հասակից, կարող է սկսվել մանուկ հասակից եւ ուղեկցել մարդուն մինչեւ կյանքի վերջ։ Այս վերջերս ասթմայի ֆենոտիպների մեջ նաեւ մենք դիտարկում ենք ուշ սկսված ասթմա, այնպես որ երբ որ մենք երբեմն ասթման դնում ենք դիագնոզ 60-70 տարեկանում, դա էլ զարմանալի չէ, բայց սովորաբար ասթման կարող է սկսվել փոքր տարիքից։ Դա քրոնիկ հիվանդություն է եւ դա շնչուղիների քրոնիկ բորբոքում է։ Ինչին է բերում շնչուղիների քրոնիկ բորբոքումը։ Այդ քրոնիկ բորբոքումը բերում է նրանում, որ շնչուղիները դառնում են գերակտիվ, հիպերակտիվ եւ ցանկացած տրիգերի, ցանկացած խթանի կարող են պատասխանել բրոնխոսպազմով։ Այսինքն ցանկացած խթան կարող է մեկի մոտ փոշի լինի, մեկի մոտ ծաղկած ծառեր լինեն, մեկի մոտ ինչ-որ մի հոտ լինի եւ այլն։ Այդ քրոնիկ բորբոքումը բերում է նրան, որ բրոնխները պատրաստ են կծկվելու, այսինքն սպազմի ենթարկվելու։ Եվ ինչով է արտահայտվում այդ սպազմը։ Արտահայտվում է հազով, խզոցներով, շնչարգելությամբ։ Իհարկե ես չեմ խոսում շատ ծանր դեպքերի մասին, երբ ունենում ենք ծանր ասթմատիկ նոպաներ։ Ինչով է կարևոր ասթման վաղ ախտորոշել եւ բուժումը սկսել։ Վաղ ախտորոշումը ընդհանրապես ասեմ, որ ասթմայի մի քիչ պրոբլեմատիկ է, որովհետեւ միշտ չէ, որ ասթման ունենում է ցայտուն սիմպտոմներ, այսինքն երբեմն ասթման կարող է արտահայտվել միայն չոր հազով։ Շատ դժվար է դա ախտորոշել եւ մենք ունենք այդպիսի ախտորոշում, ինչպիսին է ասթմայի հազային տարբերակը։ Բայց բժշկուհի, ներեցեք ընդհատել եմ, այսինքն մշտապես այդ չոր հազը ուղեկցվում է, թե դա նոպայաձև սկսվում է, հետո կարող է Դա դադարել։ կարող է լինել մշտական, դա կարող է լինել պարբերաբար, քրոնիկ, երկար տևող հազ, կարող է լինել պարբերաբար, կարող է լինել նաև մշտական։ Այդ դեպքում ասթմայի ախտորոշումը ինչով է բարդանում։ Եթե օրինակ թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությունը ախտորոշելու համար մեզ բավական է անել սպիրոմետրիա եւ տեսնել, որ այնտեղ կա խնդիր, ապա ասթմայի ժամանակ մենք կարող ենք անել սպիրոմետրիա եւ կարող ենք ունենալ նորմալ սպիրոմետրիա։ Նույնիսկ խզոց ունեցող հիվանդը կարող է գործիքային հետազոտությամբ ունենալ նորմալ թվեր։ Հետաքրքիր է։ Ասթման մենք չենք ախտորոշում ոչ էոզինոֆիլներով, ոչ իմունոգլոբուլինով, ոչ նույնիսկ XL-NO-ով։ Մինչ այսօր ասթման մնում է կլինիկական ախտորոշում, այսինքն ասթմա ախտորոշումը դնում է բժիշկը։ Իհարկե բոլոր պարակլինիկական հետազոտությունները մեզ օգնում են մեկնաբանել, սակայն վերջնական ախտորոշումը կլինիկական է։ Ինչու եմ ես սա շեշտում, որովհետև երբեմն պացիենտները գալիս են, ասում են՝ ինձ ասթմա են կասկածել, կարող եք դուք ինձ հաստատել կամ ժխտել եւ այլն։ Ասթման այն հիվանդությունն է, երբ դու հիվանդի անամնեստիկ տվյալների վրա կարող ես ախտորոշում դնել։ Շատ անգամ ինձ մոտ որպես էքսպերտի ուղարկում են հիվանդների, որոնց արդեն նախապես այնքան բուժումներ են նշանակել, մասնավորապես ստերոիդներ։ Վերջերս այդպիսի մի երիտասարդ էր եկել շրջանից, չի կարելի ասթման ախտորոշել, եթե հիվանդը կանխավ գալիս է արդեն իսկ մանավանդ հորմոնալ բուժում ստացած։ Եթե իմ ուղերձը արդեն, եթե թույլ կտաք բժիշկների, եթե դուք ուզում եք, որպեսզի ինչ-որ մեկը ձեզ էքսպերտային կարծիք տա, ուղարկեք հիվանդին վաղ, երբ որ դուք արդեն չեք քողարկում նրա բոլոր ախտանիշները մեծ դոզա ստերոիդներով, մի բուժեք, եթե կասկածում եք, նույնիսկ առանց ստերոիդների դժվար է կողմնորոշվել, մանավանդ եթե քողարկում ենք ստերոիդներով։ Այսինքն բացառապես պետք է նեղ մասնագետի մոտ ուղղորդել, այո։ Եթե երկար ժամանակ աշխատում եք հիվանդի հետ, չեք կարողանում կողմնորոշվել, հիվանդի սիմպտոմները չեն անցնում, իհարկե պետք է ուղղորդել այն մարդու հետ, ով փորձված է աշխատել ասթմայի հետ։ Եվ ասեմ մի շատ կարևոր նորություն, օգտվելով ձեր առիթից, մի քիչ էլ բժիշկների համար ինֆորմացիա տամ, ոչ միայն մեր ազգաբնակչության, որ 2019 թվականից արգելվում է տալ հիվանդներին միայն սալբուտամոլ։ Սալբուտամոլը այն դեղն է, որը 60 տարի ամբողջ աշխարհում փրկել է ասթմատիկներին շնչարգելությունից։ Սակայն այսօր GINA, այդպիսի մի փաստաթուղթ կա, դա միջազգային փաստաթուղթ է ասթման բուժելու։ Կարելի է ասել, որ դա աստվածաշունչ է այն բոլոր բժիշկների համար, ովքեր ուզում են աշխատել ասթմատիկների հետ։ Այդ փաստաթուղթը դուրս է գալիս թարմացված ամեն տարի։ Ամեն տարի չէ, որ լինում են հեղափոխական նորություններ իհարկե, բայց ամեն տարի լինում են որոշ շտկումներ։ Եվ 2019 թվականի GINA-ն միանշանակ խորհուրդ չի տալիս կիրառել մոնոթերապիա սալբուտամոլով։ Ինչու՞։ Որովհետև սալբուտամոլը ընդամենը հանում է բրոնխոսպազմը, իսկ բրոնխոսպազմի պատճառը քրոնիկ բորբոքումն է։ Եթե դուք չեք հանում քրոնիկ բորբոքումը, դուք միայն վերացնում եք հետևանքը, բայց բուն պատճառը մնում է այնտեղ։ Եվ այդ բուն պատճառը չի թողում, որպեսզի մենք կառավարենք այդ հիվանդությունը։ Այո, ուստի ինձ մոտ հարց է առաջանում, մենք նշեցինք, որ դա քրոնիկ հիվանդություն է։ Ի վերջո ունի ասթման բուժման որևէ մոտեցում, որը կամ կմեղմացնի, կամ գոնե ժամանակ առ ժամանակ հիվանդը առանց դրա կարող է հանգիստ ապրել։ Իհարկե, կանխավ ասեմ, որ ասթման ունի շատ դեմքեր, շատ ֆենոտիպեր։ Այսօր մենք գենոտիպավորում ենք, ֆենոտիպավորում ենք, մենք ունենում ենք շատ թեթև ասթմա, նույնիսկ GINA-ն այդպես է գրում, ինչպես վարվել թեթև ասթմաների ժամանակ։ Մենք ունենում ենք միջին ծանրության և մենք ունենում ենք շատ ծանր ասթմա։ Ծանր, դժվար կառավարվող ասթմա, որի համար այսօր աշխարհում կիրառվում են բիոլոգիական պրեպարատներ, որոնք ցավոք սրտի այսօր Հայաստանում չկան, բայց խոսեմ նրա մասին, ինչ այսօր կա Հայաստանում։ Թեթև ասթման շատ ճիշտ, շատ հեշտ կարելի է վարել, այդ հիվանդները լինում են շատ հեշտ կառավարելի և ասեմ, որ ասթման դա այն ախտորոշումը չէ, որ մարդիկ ահաբեկվեն, եթե իհարկե դա շատ ծանր ասթմա չէ, դա դժվար հիվանդություն է, բայց թեթև ասթման, միջին ծանրության ասթման կառավարելի հիվանդություն է։ Ես իմ հիվանդներին միշտ ասում եմ, ասթման անբուժելի հիվանդություն է, բայց կառավարելի հիվանդություն է։ Ինչու է այն անբուժելի։ Որովհետև եթե ախտորոշումը կա բրոնխիալ ասթմայի, ոչ ոք չի կարող գարանտիա տալ, որ օրինակ հիվանդը լավ է, վաղը հանկարծ նոպա չի սկսվի։ Երբեմն պացիենտներ կան, որ գալիս են, ասում են. «Բժշկուհի, եթե դու ինձ գարանտիա տալիս ես, որ իմ ասթման այլևս չի կրկնվի, ես ձեզ մոտ կբուժվեմ»։ Ես էլ ասում եմ, ես գարանտիա չեմ կարող տալ, աշխարհում ոչ ոք գարանտիա չի կարող տալ, բայց ես մի բան վստահաբար կարող եմ ասել. եթե դուք լսեք այն ամենը, ինչ ես կասեմ, ձեր ասթման կլինի կառավարելի։ Իսկ ի՞նչ է նշանակում կառավարելի ասթմա։ Ասթման կառավարելի է համարվում, երբ հիվանդը զուրկ է ախտանիշներից, այսինքն մեզ նման, ինչպես ենք մենք նստած միմյանց դեմ և հանգիստ շնչում ենք, նրանք կարող են այդպես հանգիստ շնչել և ապրել, ստանալ իրենց դեղորայքը։ Իհարկե մենք ունենում ենք նաև ընդմիջումներ դեղորայքային, միշտ չի, որ հիվանդը ստանում է ինգալյատորներ։ Բացի դա ասեմ, որ աշխարհում կան ասթմայով հիվանդներ, որոնք մարաֆոնային վազքի չեմպիոններ են, օլիմպիական չեմպիոն։ Կան հիվանդներ, որոնք լողորդ են և օլիմպիական չեմպիոններ են։ Եվ 2004 թվականին Աթենքի օլիմպիադայի ժամանակ ես աշխատում էի Աթենքում, և այնտեղ մեր հիվանդանոցը ռեֆերանս կենտրոն էր օլիմպիադայի մասնակիցների։ Եվ ես կյանքում առաջի անգամ ականատես եղա, թե որքան ատլետների, սպորտսմենների մեջ որքան ասթմատիկներ կան։ Շատ հետաքրքիր է, որ ընտրել են, ասես, հակասող մի մասնագիտություն։ Ասեմ, դրա համար իմ խոսքս ուղղորդում եմ ծնողներին, որովհետև մասնավորապես ծնողները լինում են ահաբեկված և ասում են. «Ես չեմ ուզում, որպեսզի իմ երեխան ունենա ասթմա»։ Մենք ոչ ոք չենք ուզենում, որ ինչ-որ մեկը ունենա առողջական խնդիր, բայց եթե մենք ունենք ասթմա, մենք պետք է ռեալ նայենք խնդրին։ Բժշկուհի, իսկ կան առօրյայում, օրինակ, կենցաղային քայլեր, տան պայմաններում ապրելիս, ինչ դրանք միգուցե շատ պրիմիտիվ են թվում, բայց համոզված եմ, շատեր, ովքեր ունեն ասթմա և ասես բարձի թողի վիճակում են, չեն դիմել բժշկի, ենթադրենք, օգտագործում են կամ մեկ անգամ նշանակված այդ պրեպարատները տարիներով, նորից չեն այցելում և այլն։ Հաստատ կարիք ունեն իմանալու, թե օրինակ առօրյայում ինչը կարող է ավելի սրացնել ասթմայի նոպաները և ինչը կարելի է կատարել տան պայմաններում, որպեսզի ավելի քչանան դրանք։ Ասթման համարվում է ալերգիկ հիվանդություն եւ ցանկացած ալերգեն կարող է խթանել ասթմայի սրացումը։ Սովորաբար հիվանդները իմանում են իրենց ալերգենները։ Սովորաբար ալերգենը կարող է սկսել մեկ նյութից եւ մոնովալենտ ալերգիան դառնալ պոլիվալենտ ալերգիա, եւ հիվանդները իմանալով կարող են խուսափել, սակայն խուսափումը միևնույն է չի կառավարում հիվանդությունը եւ դեղորայքային բուժումը միևնույն է պարտադիր է։ Եւ այդ տնական բուժումները, բազմաթիվ բուժումներ են անում մեր հիվանդները, կարող է ինչ-որ մեկին օգնել, ինչ-որ մեկին շատ, մեկին քիչ, բայց դրանով մենք ասթմա չենք բուժում։ Այո, բացառապես բժշկի հետ պետք է աշխատել։ Ասթման ժառանգական է, թե ոչ։ Գիտեք, հարցը շատ անգամ են այդպիսի հարցեր տալիս, ընդհանրապես ցանկացած հիվանդության մասին։ Ես էլ ասում եմ, եթե ձեր աչքի գույնը, քթի չափը, բոյ ու բուսաթը ձեր ծնողներին նման է, ինչու պետք է ձեր հիվանդությունները ձեր ծնողներին նման չլինեն։ Իհարկե, ասթման սա գենոտիպի, այսինքն գենետիկայի եւ ֆենոտիպի համադրություն է, ինչ գենետիկ նախատրամադրվածություն ունենք եւ ինչ պայմաններում ենք մենք ապրում, դա միասին կարող է բերել արդեն հիվանդության դրսևորմանը։ Այո, Տիկին Պետրոսյան, եւ մեր զրույցի վերջում կրկին խնդրեմ ուղղորդենք մեր հեռուստադիտողին, թե որ դեպքերում չոր հազը պարզապես կարող է լինել մրսածության, փոշու, ինչ որ, այո, այսպիսի հպանցիկ ինչ որ դեպքերի հետևանք եւ որ դեպքերում պետք է անհանգստանալ եւ իսկապես դիմել մասնագետի, այսպես ամփոփենք մեր զրույցը, խնդրեմ։ Գիտեք, եթե հազը երկարատև է, եթե ոչինչ այդ հազին չի օգնում, պետք է փնտրել հազի պատճառը։ Ասթման դա ընդամենը հազի պատճառ, քրոնիկ հազի պատճառներից մեկն է եւ ամենատարածված պատճառներից մեկն է, որտեղ աշխարհում ասթման համարվում է տարածվածությունը գլոբալ առումով մոտ մինչև 7-ից 10%։ Եթե մենք նայում ենք, այդպիսի քարտեզ կա, ասթմայի տարածվածությունը եւ մեր երկիրներն այնտեղ նշած, ցավոք սրտի մեր երկրի մոտ նշած է 1.2%։ Եւ որքանով ավելի մենք գնում ենք դեպի բարձր եկամուտ ունեցող երկրներ, այդքան ասթմայի տոկոսը ավելի ավելանում է։ Ես կարծում եմ, որ դա պայմանավորված է նրանով, որ այնտեղ ավելի շատ է, ավելի ճիշտ է ախտորոշվում։ Նորից ասեմ, որ դա կլինիկական ախտորոշում է, եւ եթե դուք երկար հազում եք, ունեք քրոնիկ հազ, առաջի հերթին տարբեր այլ քրոնիկ հազի պատճառներից հետո իհարկե պետք է բացառվի կամ հաստատվի բրոնխիալ ասթմա։ Շնորհակալ եմ, Տիկին Պետրոսյան, շատ հետաքրքիր ինֆորմացիա եւ հարցազրույցի համար։ Հարգելիներս, շնորհակալ եմ նաեւ ձեզ ուշադրության համար։ Բրոնխիալ ասթմայի մասին ես զրուցում էի Իզմիրլյան բժշկական կենտրոնի թոքաբան, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Մարինե Պետրոսյանի հետ, այնպես որ յուրաքանչյուր խնդիր ունի իր լուծումը միայն գրագետ նեղ մասնագետի մոտ։ Մի փորձեք զբաղվել ինքնաբուժությամբ, քանի որ խնդիրները պարզապես կարող են ավելի խորանալ։ Այսքանը, մենք կհանդիպենք, առողջ եղեք։ Վինչ ջրեն, ջուր խմելու ժամանակն է։ Ողջույն առողջ սպորտի բոլոր հեռուստադիտողներին, մարզասերներին։ Ես գտնվում եմ Hill սպորտային համալիրում եւ ինչպես միշտ ձեզ ցույց ենք տալիս վարժությունների սխալ կատարման եւ ճիշտ կատարման ձևը, ինչպես նաեւ մարզասարքերից գրագետ օգտվելու ձևը։ Իմ կողքին Հայկն է, այստեղի մարզիչներից։ Ողջույն, Հայկ։ Բարև ձեզ։ Հայկ, այս մարզասարքի մոտ են գտնվում, որը հիմնականում մարզում է մեջքի մկանները, եւ նկատել եմ այն բոլորը շատ ակտիվորեն կատարում են։ Հետաքրքիր է, այն սխալ կատարելու դեպքում այ ինչ վնաս կարող է հասցնել օրգանիզմին, նախ դա նշեք, եւ երկրորդը այն որ հատվածն է մեջքի հատկապես մարզում։ Վարժությունը նախատեսված է, ճիշտ ասացիք, մեջքի մկանների համար է նախատեսված։ Մեջքի երկայնակի մկաններն եք մարզում։ Ահա։ Սխալ կատարման դեպքում մենք կարող ենք վնասել ուսահոդերը։ Ահա։ Շատ ծանր քաշեր ցուցված են այս դեպքում։ Երբ որ տեխնիկա պետք է կատարվի ճիշտ, օրինակ մեր հաճախորդին շատ ճիշտ է կատարում վարժությունը։ Նա վաղուց է մարզվում ձեզ մոտ, այո։ Մի քանի տարի է։ Եվ այսինքն գրագետ հիմքը նա ունի արդեն։ Միջինում քանի հատ եք խորհուրդ տալիս այս վարժությունը կատարել։ 12-ից 15 հատ ենք կատարում։ Եվ արտաշնչելը պետք է լինի Երբ որ քաշում ենք դեպի ներքև, հետո այդ ժամանակ բերանով արտաշունչ, այո։ Իսկ այս վարժությունը դուք ցուցում եք կատարել ամեն օր, եթե մարդը մարզվում է ամեն օր, թե գոնե Այս վարժությունը կատարում ենք մեջքի մարզման օրը։ Երբ որ այդ օրը մեր մոտ մեջքի Հատուկ օրեր ունեք այդ օրերին։ Դասակարգում ենք մկանները։ Թե չէ կարող է ծանրաբեռնել մեջքը, եթե ավելի հաճախ կատարի։ Մեջքի մկանները, երբ որ մենք մարզում ենք, պետք է թողնենք, որպեսզի այն վերականգնվի, հանգիստ ենք տալիս, որ վերականգնվի մկանները։ Շատ լավ։ Փորձեմ ես էլ կատարել։ Ուղղորդեք, արդյոք ես ճիշտ եմ կատարում։ Անի Լուբեից հետո տեսնենք ինձ մոտ ինչպես է ստացվում։ Չէ, մի քիչ ավելի ձեռքերը ավելի լայն։ Լայն, այո։ Ահա։ Թիկունքը պահում ենք ավելի բարձր, դանդաղ, մի քիչ գլուխը բարձր։ Թիակները առաջինային թիակները կծկում ենք հետ, պետք չի շատ իջեցնել։ Թիակները կծկում ենք հետ, դանդաղ բարձրանում է վերև։ Իջեցնելուց արտաշնչում ենք եւ դանդաղ բարձրացնում ենք դեպի վերև։ Վերև բարձրացնելը մի քիչ ավելի դանդաղ։ Այո։ Արտաշունչ, դանդաղ բարձրանում է վերև։ Շատ լավ։ Այնպես որ հարգելի հեռուստադիտող, ես էլ փորձեցի ճիշտ կատարել եւ ստացվեց ինձ մոտ։ Ես սիրում եմ ավելի ծանր քաշերով այս վարժությունը կատարել, դա ճիշտ է կանանց դեպքում։ Այո։ Բնական է։ Այո։ Էլ ինչ մարզումներ առանց ջուր խմելու։ Այնպես որ ֆիթ ջրեր, ճիշտ ջուր խմելու ժամանակն է։ Մարզվելիս պարտադիր մի քանի կում պետք է ընդհատ առ ընդհատ խմել մարզման ընթացքում, որպեսզի օրգանիզմը չհասցնի ծարավել, չորանալ եւ սպառել իր ջրային բոլոր ռեսուրսները։ Կարևորը խնամված լինելն է։ Չերչինյան Cosmetics։